Ծրագրերը բոլոր ժամանակներում ունեն եւ թերևս կունենան իրենց խնդիրներ ու դժվարությունները, դա անխուսափելի է խոշոր մասշտաբային ծրագրեր իրականացնելու դեպքում հարցը դրանց բավարար կառավարման կարողություններ ձևավորելու եւ փորձ ձևավորելու մեջ է, որտեղ այսպիսի խոշոր ծրագրերը բազմաթիվ ասպեկտներ ունեն, որոնք որ կապված են բնապահպանական ազդեցությունների հետ, հողերի օտարման սոցիալական ազդեցությունների հետ, պայմանագրերի կառավարման, գնումների գործընթացների իրականացման եւ ի վերջո պլանավորման, ավելի արդյունավետ լինելու եւ արագ որոշումներ կայացնելու կարողությունների հետ եւ տարիների ընթացքում այս փորձը գնալով կուտակելով կարծում եմ ոչ միայն այս, այլև այդ ծրագրերում ավելի գործնականում նախապատրաստված ենք լինում խոշոր մասշտաբային ծրագրեր իրականացնելու եւ հատկապես այս փորձն է, որ ապագայում օգնելու է ծրագրի ամբողջական իրականացումը ավարտին հասցնելու հետ կապված։ Սկզբնական փուլերում գործնականում եղել են խնդիրներ, թե շինարարության մասով, այդ թվում որակի, թե որոշ ծրագրի բաղադրիչների մասով, որոնք որ նաև հատկապես օտարումների գծով կնշեի, որոնք որ ինչ որ առումով նաև ձգձգումների պատճառ են հանդիսացել։ Գիտեք, ծրագիրը իրականացվում է մինչին օրս ծրագիրը միշտ միջազգային մրցութային ընթացակարգերով է ներգրավել ապագա շինարարական ընկերություններին, տեխնիկական հսկողություն իրական ընկերություններին, որովհետև այդուհանդերձ բարձր չափանիշներ են սահմանված ծրագրի իրականացման հետ կապված ու ներկայումս կարելի ասել այդ չափանիշները շատ ավելի են խստացվել եւ բարձրացվել, որովհետեւ իդեմս հարավային հատվածի ծրագրի մենք այստեղ շատ ավելի բարդ ենթակառուցված կառուցելու հետ գործ ունենք, որտեղ գործելու ենք բարդ ռելիեֆի պայմաններում, նոր ձևի ենթակառուցվածքներ սարքելու, այդ թվում թունելների մասով փորձի բացակայություն կա, ուստի կառավարության կողմից, այդ թվում միջազգային ընկերությունների նկատմամբ այսպիսի ծրագրեր իրականացնելու նկատմամբ բավականին բարձր պահանջներ են սահմանվել, այդ թվում միջազգային ընկերությունների մասով։ Երկու հիմնական խնդիր ունեցանք, որ ես կուզենայի դրան անդրադարձանել, դա աշտարակից Թալին ճանապարհահատվածում պայմանագրի լուծումն էր, հիմնական գլխավոր կապալառուի հետ եւ աշխատանքները դադարեցվեցին այդ հիմքով եւ պատճառով, դրանից հետո անհրաժեշտություն առաջացավ արդեն կիսաթողնված աշխատանքները թե գույքագրելու, թե նոր նախագծեր կազմելու, ծրագիրը նախապատրաստելու, նոր մրցույթ հայտարարելու եւ դա ըստ էության ժամանակատար էր բավականին եւ երկրորդ խնդիրը, որը ծրագիրը բախվեց, դա կովիդով պայմանավորված դժվարություններն էին, որոնք շատ ուղիղ կերպով անդրադարձան հատկապես չինական ընկերության, որը մեր կապալառուն է տրանշերից մեկում, Թալինից Գյումրի ճանապարհահատվածի եւ այդ խնդիրները շատ դժվարությամբ հաղթահարվեցին, այդտեղ եւս որոշակի օբյեկտիվ դադար ունեցանք։ Ծրագրի նախնական ուսումնասիրման փաստաթղթերում, տեխնիկատնտեսական ուսումնասիրման փաստաթղթերում, որը իրականացվել է 2009 թվականներին, այդ փաստաթղթին ես ծանոթ եմ, ծրագրի նախնական գնահատումը հենց 900 միլիոնի ժամանակներում էր կարծես արված, բայց իհարկե ճշգրտում կար, որ միայն նախագծային փուլից հետո նախաշիվները պարզ կլինեն եւ քանի որ արդեն նախագծեր են եղել արված, չեմ կարող մեկնաբանել, բայց կարծում եմ ծրագրի ծախսերի ավելացումը, որը հայտարարվել է նախարարի կողմից, հիմնվել է արդեն եղած նախագծերի նախահաշիվների վրա։ Այն հարցին, թե ինչպիսի հաշվարկ կա ծրագրի ամբողջական իրականացման վրա, կարծում եմ այդ հաշվարկները ողջամիտ է հրապարակել եւ հնչեցնել միայն նախագծանախահաշվային աշխատանքների ամբողջականացումից հետո, որպեսզի խուսափենք տարամեկնաբանություններից եւ սխալ հաշվարկներ ներկայացնելուց նաեւ հարությանը, որովհետեւ ծրագրի արժեքը հստակեցվում է միայն
նախահաշիվները կազմելուց հետո։ Մենք այս պահին ունենք այն հատվածների նախագծերը, նախահաշիվները կամ արդեն պայմանագրային արժեքները, որոնք որ ես հնչեցեցի որպես իրականացման փուլում կամ մեկնարկային փուլում գտնվող հատվածներ, ուստի դրա մասով այո մենք հստակ պատկերացում ունենք ծրագրի բյուջեի հետ կապված, իսկ մնացած մասով որտեղ մենք նախագծերը, նախահաշիվները վերջնական չունենք, ես ձեռնպահ կմնայի այդպիսի բյուջե հրապարակելուց կամ ներկայացնելուց։ Հյուսիս հարավի տնտեսական ազդեցությունը եւ նաեւ օգուտները տնտեսության բազմաբնույթ անխուսափելիորեն առկա են եւ դրան գնալով էլ ավելի կմեծանան նախ ճանապարհը ինքնին ժամանակակից արդիական միջազգային չափանիշներին բավարարող ճանապարհ է որպես հանդես գալու, որը շոշափելիորեն կրճատելու է տրանսպորտի երթևեկության եւ փոխադրումների համար պահանջվող ժամանակը, ինչը տնտեսական ազդեցություն է ունենում ծախսերի նվազման համար։ Ինքնին այս ճանապարհը տարանցիկ ճանապարհ է լինելու կապելով հարևան երկրներին եւ խթանելով բեռնափոխադրումների հնարավորություն ունենալով գեներացնել շատ ավելի մեծ բեռնափոխադրումների ծավալ։ Այդ իմաստով մեր դիտարկումները ցույց են տալի, որ բեռնափոխադրումները գնալով ավելանում են եւ կանխատեսումները, որ մենք անում ենք 20 տարվա եւ ավել կտրվածքով, ցույց են տալիս եւ վկայում են դրա այլ ավելի մեծ պոտենցիալը։ Խոշոր ենթակառուցվածքային ծրագրերում եւ առհասարակ ենթակառուցվածքների արդիականացման ծրագրերում օգուտները տնտեսական ավելի երկարաժամկետ պլանում են տնտեսության համար աշխատում եւ ի հայտ գալի եւ հաշվի առնելով այսօր իսկ երթևեկության պահանջարկը, երթևեկության հոսքերի պահանջարկը, մենք տեսնում ենք, որ ճանապարհը միանշանակ պետք է ճանապարհային ցանցը սկսի բավարարել այդ հոսքերի պահանջներին եւ կարելի ասել ոչ միայն հյուսիս-հարավը, այլև մնացած ճանապարհային ցանցը ժամանակի ընթացքում պետք է սկսի ավելի զարգանալ եւ արդիականանալ։ Գնահատել ենք, որ ճանապարհի ընդհանուր տևողությունը կկրճատվի 4-4.5 ժամով, իսկ թե դրանք տնտեսական օգուտների ինչպիսի հաշվարկներում են հանդես գալու, տարբեր հատվածներ, տարբեր ցուցանիշներ ունեն եւ կարծում եմ մենք ներկայումս հիմա տրանսպորտի ռազմավարությունն է մշակվում եւ այդ ռազմավարության շրջանակներում շատ ավելի կոնկրետ թվային ցուցանիշներ կներկայացնենք։ Ամեն դեպքում իրենց տեխնիկատնտեսական գնահատումը հիմնավորվածությունը բավականին բարձր է, այսպիսի մեծ ներդրումներ անելու տեսանկյունից եւ ճանապարհային ծրագրերի իմաստով, ենթակառուցվածքային ծրագրերի իմաստով այն չափորոշիչները, որ դրված են ներդրումների համար բավարար տեխնիկատնտեսական ներքին շահութաբերության ցուցանիշ ունենալու տեսանկյունից ծրագիրը բավարարում է եւ տարբեր հատվածներում մենք ունենք 9-ից մինչեւ 12% ներքին շահութաբերության դրույքաչափ ու ցուցանիշ, ինչը նշանակում է դրա հիմնավորվածությունը եւ տնտեսական ազդեցությունը, դրական ազդեցությունը եւ օգուտները։ Մենք գնումների գործընթացները իրականացնում ենք միջազգային ֆինանսավորող կազմակերպությունների գնման ուղեցույցերի համապատասխան եւ այդ պայմանները սահմանված են նաև միջազգային պայմանագրերում։ Մենք ղեկավարում ենք գնման ուղեցույցերով եւ ընթացակարգերով։ Հետևաբար մենք նաև գրավոր հարցմամբ ձեզ մանրամասն պարզաբանել ենք եւ երևի եթե ավելի մանրամասն տեղեկատվություն պետք կլինի, մենք կարող ենք արդեն մեր մասնագետներից գնումների մասով, նաև դոնոր կազմակերպություններից ստանալ շատ ավելի մանրամասն մեկնաբանում։ Մենք ղեկավարվում ենք գնումների ուղեցույցերով տվյալ դոնոր կազմակերպության, ասեմ, որ նաև անցնում ենք շատ հստակ մոնիտորինգային համակարգ, դրանց compliance-ի տեսանկյունից եւ այլն, եւ գնման գործընթացի բոլոր փուլերի, մարզչային փաստաթղթերի, պայմանագրերի տեսանկյունից բոլոր փուլերը պետք է ստանան հաստատումներ եւ այլն։ Դա թերևս միակ մեկնաբանությունն է, որ ես բերեմ գնման ուղեցույցներից, բայց ավելի մանրամասն
Տեղեկատվություն այս պահին չեմ կարող տրամադրել, կցանկանայի ավելի մասնագետների այսպես կարծիքի վրա ապավինել։ Մրցույթային ընթացակարգերի բոլոր փուլերը, սկզբնական փուլից, հայտարարման փուլից, տեքստից մինչև մրցույթի վերջնական արդյունքները պետք է ստանան բոլոր իրեն բնորոշ փուլերում հենց դոնոր կազմակերպության ֆորմալ հաստատումը։ Այսինքն, որ համապատասխանում է գնման ուղեցույցերին, ընդ որում ուզենայի նշել, մինչև այդ հաստատում ստանալը բազմաթիվ հարցեր կարող են գալ մոնիտորինգի մակարդակով, պարզաբանում ներկայացնելու մակարդակով գնման գործընթացի այս կամ այն որոշման ու պրոցեսի վերաբերյալ, եւ այդ ամբողջ գործընթացը մոնիտորինգ է անցնում, մոնիտորինգի է ենթարկվում հենց դոնոր կազմակերպության կողմից, ընդ որում դոնոր կազմակերպությունը կարող է ցանկացած ժամանակ, անկախ նրանից արդեն մրցութային գործընթացը ավարտվել է, պայմանագիր է կնքվել թե չէ, ցանկացած ժամանակ աուդիտ նշանակել, լրացուցիչ մոնիտորինգ անել, ուսումնասիրել փաստաթղթերը, հիմքերը եւ այլն։